Եթերում սուրանկյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործի ծառա լինել, քան անարդարի տեր։ Ես Վայա Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Եթե Միացյալ Նահանգները հարձակվի Իրանի վրա, դա կվերածվի տարածաշրջանային հակամարտության։ Օրերս հայտարարել է Իրանի գերագույն առաջնորդը։ Թուրքիայի նախագահը զգուշացրել է, որ Իրանի ներքին գործերի միջամտելը լուրջ ռիսկեր կստեղծի տարածաշրջանի համար։ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը հայտարարել է, թե թույլ չի տա իր օդային կամ ցամաքային տարածքը օգտագործել Իրանի դեմ ռազմական գործողությունների համար։ Պաշտոնական Երևանը թեև լռություն է պահպանում, բայց վստահաբար կողմնակից է Իրանի շուրջ լարվածության դիվանագիտական կարգավորմանը։ Այսինքն բոլորն էլ գիտակցում են, որ Իրանի հետ ուժի լեզվով խոսելը հղի է տարածաշրջանային անկայունությամբ ու անկանխատեսելի հետևանքներով։ Այս պարզ ճշմարտությունը գիտակցում են նաև Միացյալ Նահանգներում։ Թերևս դա է պատճառը, որ Թրամփի ռետորաբանությունը հետզհետե մեղմացավ ու չնայած հնչեցրած սպառնալիքներին, Իրանում տեղի ունեցած վերջին ցույցերի ժամանակ նա ռազմական ուժ կիրառելու հրաման չարձակեց, թեպետ արդեն հայտնի էին հազարավոր զոհերի մասին տեղեկությունները։ Թրամփը վերադարձավ դիվանագիտական օրակարգին, իհարկե պնդելով, թե Իրանն է ցանկանում բանակցել, որպես ճնշման միջոց տարածաշրջան ուղարկեց Աբրահամ Լինքոլն ավիակիրը։ Ու թեև քայլի տրամաբանությունը ակնհայտ էր, Միացյալ Նահանգների առաջնորդը առանց ձևականությունների հայտարարեց, որ եթե հնարավոր չլինի գործար կնքել, ապա վատ բաներ կարող են տեղի ունենալ։ Տեսնենք, թե տարածաշրջանի համար ինչ հետևանք ունենան ուրբաթ օրը կայացած բանակցությունները։ Ուժն է ծնում իրավունք բանաձևը վերջին տարիներին աշխարհում ցավոք լայն տարածում է ստացել։ Երկրների ինքնիշխանությունը չհարգելը դարձել է սովորական, միջազգային իրավունքի նորմերն ու ներքին գործերին չմիջամտելու կանոնը չեն գործում։ Երկակի ստանդարտների օրինակները վաղուց ոչ ոքի չեն զարմացնում։ Ռուսաստանը հարձակվում է Ուկրաինայի վրա, ագրեսոր է։ Միացյալ Նահանգները զորք է ուղարկում Վենեսուելա ու Արևանգում նախագահին, փրկիչ է։ Իրանում իրավապահները կրակում են ցուցարարների վրա, ավտորիտար ռեժիմի դահիճներ են, Միացյալ Նահանգներում դաշնային գործակալները կրակում են քաղաքացիների վրա, ինքնապաշտպանություն է։ Իսկ էթնիկ զտում իրականացրած Ալիևին, խաղաղության առաջ մղման համար պարգևատրողներին ու շնորհակալություն հայտնողներին նույնիսկ անդրադառնալն է ավելորդ։ Իրանի շուրջ զարգացումների վերաբերյալ զրուցել ենք տարածաշրջանային հարցերի փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերն ուշադիր հետևում են բոլոր տեղաշարժերին։ Կհարված ենք յուրաքանչյուրին, ով կհարձակվի կամ կհետապնդի Թեհրանին։ Եթե մենք համաձայնության չհասնենք, ապա կպարզենք նա ճիշտ էր, թե ոչ։ Ցավոք, մենք կորցրել ենք վստահությունը Միացյալ Նահանգների նկատմամբ որպես բանակցային գործընկեր։ Ինչու է Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում ճնշում գործադրել Իրանի նկատմամբ, չէ՞ որ նախորդ տարի ամռանը Թրամփը հայտարարեց, որ ռազմաօդային ուժերի հարվածների արդյունքում Իրանի առանցքային միջուկային օբյեկտները ավերվել են։ Թեհրանն էլ հայտարարեց, որ դրանք վերականգնելու ծրագրեր չունի։ Երկու մակարդակում պետք է գնահատել այս գործընթացները։ Նախ միայն Միացյալ Նահանգները չեն, այլ Միացյալ Նահանգներ եւ Իսրայել համատեղ ուրեմն գործողությունները, բայց տարբերվող հարցերը կան մարտավարական խնդիրներ եւ կան ռազմավարական խնդիրներ։ 2025 թվականի հունիսյան 12-օրյա պատերազմը լուծեց մարտավարական խնդիրներ, բայց ռազմավարական խնդիրները մնացին չլուծված։ Իսկ ռազմավարական խնդիրները որոնք են, որպիսի վերջնանպատակ որպես Իրանում Միացյալ Նահանգների շահերին համապատասխան վարչակարգի հաստատում, նաեւ Իսրայելին, դա պլան մաքսիմումն է։ Պլան մինիմումը Իրանի առանձին ոլորտների սահմանափակում, նույն միջուկային ոլորտի սահմանափակում, հրթիռաշինության ոլորտի սահմանափակում, տարածաշրջանում Իրանի ազդեցության տարածման սահմանափակում, իսկ այն բոլոր հնարավոր ուղղությունները, որոնք անվտանգային մարտահրավերներ կարող են առաջացնել Իսրայելի համար, Միացյալ Նահանգների մյուս դաշնակիցների համար, օրինակ Պարսից-Ցարաբական երկրների համար եւ իհարկե Միացյալ Նահանգների շահերի համար։ Ինչ հարցերի շուրջ է ցանկանում պայմանավորվածություններ ձեռք բերել Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչ հարցերի վերաբերյալ Իրանը, որոնք են կողմերի կարմիր գծերը։ Քանի որ իրավիճակը բավականաչափ բարդ է այս պահին Իրանի համար, որովհետեւ թե 12-օրյա պատերազմից հետո իրանական դիրքերը բավականաչափ թուլացել են եւ թե դեկտեմբերի վերջից մեկնարկած ներքաղաքական ներքին
ուրեմն գործողությունների արդյունքում նաև եւ դրանց ճնշման հետևանքով վարչակարգի դիրքերը երկրի ներսում են թուլացել, այս պահին բնականաբար իրանական դիրքերն ավելի թույլ են եւ Միացյալ Նահանգները փորձում է օգտվել այդ իրավիճակից եւ շատ ավելի մեծ ճնշում գործադրել։ Մեծ հաշվով այսպես նշեմ, Միացյալ Նահանգների դիրքավորումը այս պահին վերջնագրային է։ Իրանի համար որոնք են կարմիր գծեր, առաջին կարմիր գիծը այն է, որ գոնե գիտության եւ բժշկության համար պետք է ուրանը հարստացվի մեկ եւ երկրորդ ամենակարևոր հարցը պետք է վերացվեն բոլոր պատժամիջոցները, որոնք տասնամյակներ շարունակ ուրեմն թուլացել են այդ երկիրը սահմանափակելով նրա տնտեսական եւ համագործակցային հնարավորությունները։ Ինչպես կարող են զարգանալ իրադարձությունները, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իրանը բանակցությունների միջոցով համաձայնության չհասնեն։ Էլի երկու հիմնական սցենար է հնարավոր, նախ որ այդ ռազմական գործողության կամ ուժի սպառնալիքի ազդեցությամբ Միացյալ Նահանգները փորձել է Իրանին այնուամենայնիվ մղել բանակցությունների եւ մղել, որպեսզի ընդունի Միացյալ Նահանգների պայմանները։ Երկրորդ Իրանի կողմից ուրեմն այդ պայմանները չկատարելու դեպքում առաջնային որպես պլան սահմանափակ ռազմական գործողությունները, որոնք կարող են բնականաբար նաև ռեզոնանս ունենալ երկրի ներսում, այսինքն ոտքի անել բնակչությանը, որոնք մի քանի շաբաթ առաջ դուրս են եկել եւ իշխանություններից պահանջում են փոփոխություններ, անգամ վարչակարգի փոփոխություն, բայց ուժի կիրառման միջոցով այդ ցույցերի ցերման հետևանքով հասկացան, որ իրենք իրենց ուժերով չեն կարող հասնել այդ նպատակին եւ իրենց պետք է արտաքին աջակցություն։ Այսինքն սա ամենականխատեսելի սցենարն է, Միացյալ Նահանգների նվազագույն գործողություն, ներսում կրկին բողոքի գործողություն եւ հետո իրավիճակի կառավարում։ Մյուս սցենարը ավելի երկարաժամկետ գործողությունների տարբերակն է, երբ որ վերջնանպատակ է դրվում հասնել վարչակարգի փոփոխության։ Բայց քանի որ Իրանում էլ հասկանում են, որ իրավիճակը բավականաչափ բարդ է եւ շատ լավ հաշվարկում են Միացյալ Նահանգների եւ մյուս նրա դաշնակիցների, հատկապես Իսրայելի հնարավորությունները եւ ծրագրերը, կարծում եմ հարցում իրենք փորձել են մաքսիմալ ճկունություն դրսևորել։ Պաշտոնական Բաքուն նախորդ շաբաթ հերթական անգամ հայտարարեց, թե երբեք թույլ չի տա իր օդային կամ ցամաքային տարածքն օգտագործել Իրանի դեմ ռազմական գործողությունների համար, ինչ մտավախություններ ունի Ադրբեջանը։ Իրանական կողմը մշտապես հայտարարել է, որ ցանկացած երկիր, որը իր օդային կամ ցամաքային տարածքը, ջրային տարածքը կարող է տրամադրել իր հակառակորդներին Իրանի դեմ գործողությունների համար, արժանանալու է պատասխան թիրախավորման։ Հետաբար Ադրբեջանի նման հայտարարությունը բնականաբար նպատակ է հետապնդում ապահովագրել իրանական կողմի պատասխան գործողություններից, չնայած որ նշեմ նման հայտարարություններ մշտապես են եղել, բայց միևնույն ժամանակ այդ հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանել, ինչու որովհետև տարբեր էսկալացիոն process-ների ընթացքում կամ Իրանի համար բավականաչափ բարդ թե ներքին եւ թե արտաքին ժամանակահատվածներում բարդությունների պայմաններում Ադրբեջանը սովորաբար տրամադրել է իր տարածքը հատկապես իսրայելական հատուկ ծառայություններին գործողությունների համար։ Ինչ խնդիրների կբախվի Հայաստանը, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն Իրանի դեմ ռազմական հարձակում սկսի։ Ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ մասշտաբի հարձակում կամ գործողություն կլինի եւ դրա հետևանքները ինչպիսին պետք է լինեն։ Կարճաժամկետ հեռանկարում առաջին խնդիրը դա լոգիստիկ խնդիրներն են, որտեղ Իրանը դադարելու է Հայաստանի համար որպես արտաքին կապի ուղի որոշ ժամանակ ծառայել։ Մյուսը հումանիտար խնդիրներն են, որտեղ ռազմական գործողությունների հետևանքով հնարավոր է փախստականների, նաև մեր հայրենակից իրանահայերի հոսք Հայաստանի Հանրապետությունում դեպի Հայաստանի Հանրապետություն։ Երրորդ խնդիրը բնականաբար իրանահայերի շատ ավելի մեծ հատվածի տեղափոխությունն է Հայաստան, մոտավորապես նույն սցենարով եւ գուցե շատ ավելի մեծ ծավալով, ինչպես Սիրիայի դեպքում տեղ ունեցավ եւ սա եւս խնդիր կարող է լինել։ Սա այսպես կարճաժամկետի դեպքում, իսկ միջնաժամկետի եւ երկարաժամկետի դեպքում դա պայմանավորված է արդեն իրանական զարգացումներից, որքանով կառավարելի կլինեն իրադարձությունները Իրանում, որքանով արագ հանգուցալուծում կլինի, որքանով Իրանում նոր վարչակարգ կամ գործող վարչակարգը կարողանա
ուրեմն վերահսկել իրավիճակը երկրի ներսում։ Հնդկաստանը Հայաստան է ուղարկել պինակա կառավարվող հրթիռների առաջին խմբականակը։ Օրերս էլ մեր երկիր է շամանել այդ երկրի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետը։ Արդյոք այս իրադարձությունները Իրանի շուրջ լարվածության հետ առնչություն ունեն։ Չեմ կարծում, որ առնչություն ունեն, այստեղ պարզապես կարծում, որ այդ մատակարարումները, պլանային մատակարարումներ են, պարզապես ժամանակային առումով համընկել են, ուրեմն տարածաշրջանում ստեղծված իրավիճակի հետ կապված, կարծում որ դրանց պատվերը հայկական կողմը շատ ավելի վաղ էր ուրեմն հասցեագրել եւ ներկայում պարզապես մատակարարումներն են տեղ ունենում, իսկ ինչ վերաբերում է Հնդկաստանի Բարսասչյան զինվորականի այցի մասով, կարծում որ այստեղ Հնդկաստանը Հայաստանի Հանրապետությունը դիտարկում որպես կարևոր գործընկեր ռազմական մատակարարումների առումով եւ երկու առումով, քանի որ Հայաստանի համար հատկապես վերջին օգոստոսյան 2025 թվականի օգոստոսյան զարգացումներից հետո մեծանում են հնարավորությունները այլ շուկաներից եւս զենք ձեռք բերելու, Հնդկաստանը փորձում է այսպես Հայաստանի հետ գործընկերությունը զարգացնել, իսկ Հայաստանին պահել որպես իր հիմնական հաճախորդների ցանկում 44-օրյա պատերազմի մասնակից։ Չգիտեմ, թե հեռուստադիտողը ինչպես է ընկալում այս բառակապակցությունը, սակայն պետական գերատեսչությունները դատելով նրանց գործողություններից նման մարդկանց նկատմամբ մի առանձնահատուկ հարգանք չեն տածում։ Անցած 5 տարիների ընթացքում Սուրանկյունը քանիցս անդրադարձել է 44-օրյա պատերազմի ընթացքում հաշմված տղաների խնդիրներին։ Նշել ենք, որ չափազանց կարևոր է, որպեսզի պետությունը փոխադարձ հարգանք ու հոգատարություն ցուցաբերի նրանց նկատմամբ, թեկուզ միայն այն պատճառով, որ Աստված մի առասցե նոր պատերազմի դեպքում նրանք պատրաստ լինեն մինչև վերջ կանգնել հանուն հայրենիքի։ Ցավոք անտարբերությունը դեռ առկա է, ու դրանում եւս մեկ անգամ համոզվեցինք խեղված ճակատագրեր էջի շրջանակում այցելելով Արագածոտնի մարզի Ոսկեվազ գյուղ։ Հենց այստեղ է ապրում 44-օրյա պատերազմի մասնակից 33-ամյա Գոր Մեսրոպյանը։ Բանակում 10 տարի որպես պայմանագրային ծառայած Գորը այսօր ի վիճակի չի աշխատել, քանի որ պատերազմի հետևանքով նրա մոտ ի հայտ են եկել տեսողության, լսողության եւ նյարդային համակարգի լուրջ խնդիրներ։ Հատկապես պատերազմից հետո առողջականին գումարվել է նաեւ սոցիալական ծանր վիճակը։ Բավական է միայն նշել, որ Մեսրոպյանների 2 սենյականոց փոքր կացարանը, որտեղ հյուրասենյակը ծառայում է նաեւ որպես ննջասենյակ, անգամ սան հանգույց չունի։ Ընտանիքի միակ կայուն եկամուտը Գորի 68-ամյա հիվանդ մոր 36,000 դրամ թոշակն է։ Պատկերացնում եք, 4 հոգով ապրում են 36,000 դրամով։ Անգամ ծայրահեղ աղքատները կհաստատեն, որ այդ գումարով հնարավոր չէ նույնիսկ սնվել, էլ ուր մնաց հոգալ մյուս կարիքները։ Գոնե ինչ-որ կերպ հաղթահարելու սոցիալական եւ առողջական խնդիրները պատերազմի մասնակիցը օգնության կոչ է հնչեցնում, նախ եւ առաջ ակնկալելով պետական աջակցություն։ Հարգելի հեռուստադիտողներ, պետք է հիշել, որ առասպելի հարատևության տեսանկյունից անխոցել են միայն մահացած հերոսները, իսկ ողջերը մշտապես հարվածի տակ են։ Հետևաբար օգնեն Գորին մեղմել այդ հարվածները, առավել եւս, որ շուտով այս ընտանիքում ապագա զինվոր է ծնվելու։ Այժմ Քնարիկ Պետրոսյանի, որ չմեռնի հերոսի հույսը, տեսանյութը։ Ծնունդին էին գնացել, ինչ ապարան, եկել եկավ, ասեց, մամ շորերս պատրաստ է, ես գնում եմ, ասի ուր ես գնում, դա պատերազմա։ Պատերազմի ձայնը դեռ չի լռել, Գորի ականջներում դեռ ռումբերի որոտն է։ Արագածոտնի մարզի Ոսկեվազ գյուղում է ապրում 33-ամյա Գոր Մեսրոպյանի ընտանիքը։ Շուրջ 10 տարի ծառայել է որպես պայմանագրային զինծառայող, բայց կյանքը գլխիվայր շուռ եկավ 2020-ի սեպտեմբերի 27-ին։ Պատերազմի լուրը լսելուն պես մեկնեց ռազմաճակատ եւ 53 օր մնաց Մարտակերտում։ Գորը պատմում է, թե պատերազմից հետո կյանքը բաժանվել է երկու մասի՝ իջև ու հետո։ Հավատում է, որ աղջկա աղոթքներն են իրեն տուն վերադարձրել։ Հույս չկար, որ պետք է հետ կանք, ասենք։ Մտածում ենք, որ ամեն վարկյանը վերջի վարկյանն է։ Կարող երկրորդ վարկյանին էլ չելնենք։ Բայց փառք Աստծո հետ եկանք։ Ինքը երբ որ զանգում էր, մենք արդեն ուրախանում էինք, որ կա։ Ինքը որ մի օր չէր զանգում, մենք մտածում էինք, խի չի զանգում։ Շատ էի կարոտում։ Երազում էի, որ երբ պետք է գարտում։ Երախով երևի աղոթքների շնորհիվ ինքը
հրաշքով հետ է եկել։ Դե մեր համար կարևորն է, որ թեկուզ չի վիրավորվել, բան ինքը ոնց կա, տենց ողջ առողջ հետ է եկել, որովհետև տեսնում ենք, որ լիքը հերոսներ ոտք չունեն, ձեռք չունեն։ Ներվերի վրա էլ ազդե ինքը ներվային է դարել, ասենք այդ պատերազմից հետո է այդ իր մոտ։ Ինչ իմանանք այնտեղ ինչեր են տեսել։ Գորի տեսողությունը, լսողությունը ու նյարդային համակարգը պատերազմից հետո վնասվել են։ Մեկ օր աշխատելուց հետո ստիպված եմ անկողնում մնալ երկար ժամանակ, խոստովանում է։ Բուժման ու հետազոտությունների համար ընտանիքը չունի բավարար գումար։ Եթե մինչև պատերազմը նա աշխատող զինծառայող էր, ընտանիքի հենասյունը, ապա այսօր առողջական խնդիրները պարզապես չեն թողնում, որ աշխատի։ Որ պատերազմից եկար, ճիշտն ասած, ականջի վրա ականջը չէր լսում իրա։ Մեկ էլ տեսողությունը, հիմա որ նայած աշկերը այն չի, էլի։ Վրեն ազդեց, ասեցի, գնա ասա, որ պատերազմի մասնակից եմ ելել, միգուցե մի բան անեն, ասма հաշվի չեն առնում։ Տեսողությունս պայտակորում է, տենց լրիվ որ ասեմ զրոյ անումա չէ, բայց խավար եմ սկսում տենալը։ 10 տարի աշխատեց, ասեց էլ չեմ կարում աշխատեմ։ Այդտեղից պատերազմին տարա մասնակցեց, եկավ, մի քիչ էլ գնաց, ու նոր էլ չկարեցավ։ Ոչ մի տեղից ասենք չեն օգնում, ասենք թեկուզ բժշկական որ դիմում ենք, չի անցնում, որ ինքը ծառայեց, բան, այդ ամեն ինչը հաշվի չեն առնում։ Չգիտեմ, ասում եմ չի անցնում, չգիտեմ, բայց չէ որ այդ մարդը ձեր համար, բոլորիս համար ինքը կռվել է, ինքը ոնց կարելի է դա հաշվի չառնել։ Ամեն կողմից ոնց որ անտեսված լինի ինքը, թե ինքը, թե մենք։ Մեսրոպյանների ընտանիքը սոցիալապես ծանր վիճակում է։ Նրանք ապրում են երկու փոքր սենյակում, որտեղ հյուրասենյակը միաժամանակ նաև որպես ննջասենյակ են օգտագործում։ Բնակարանը չունի սանհանգույց, խոհանոցը դրսում է, տաք ջուր չկա։ Հիմա ձմռան ցրտին Գորի հիվանդ մայրը սառը ջրով էր ափսեները լվանում։ Տան պատերը բորբոսնած են, խոնավությունը մշտական։ Կինը Մարիանան ասում է, գիշերները հաճախ է խոնավ սենյակում շնչահեղձ լինում։ Ընտանիքի միակ եկամուտը 68-ամյա հիվանդ մոր Հասմիկ Մովսիսյանի 36,000 դրամ թոշակն է։ Տիկին Հասմիկը ունի ողնաշարի խնդիրներ ու նա էլ չի կարողանում աշխատել։ Վախտայել էլ անձրևը կաթած է դրսից բաժարը անգել։ Այդտենց սաղ կաթում է։ Այն կողմն էլ լրիվ խոնավ է, այնա գարձիրով մեջ լրիվ բորբոսներ, շորերը բորբոսնել է, լրիվ հանել է լցրել ընդե տոպրակները, սա այն պատերը լրիվ բորբոսնած է։ Կուզեի, որ հնարավոր էր բաղանիք սարքեինք։ Ուզում են տունը մեր ձեռից վերցնեն, վարկերի պատճառով, հա, 1,400,000 է դարձել այդ 200,000-ը ու ասում են, եթե չվճարեք, տունը կվերցնենք։ Իսկ մենք ունենք էս մի տունն է։ Ընտանիքում շուտով համալրում կլինի, սպասված տղա է, ասում է Մարիաննան, միայն թե ամեն օր մտքում լուր աղոթում է, որ որդու մանկությունը նման չլինի աղջկա, Հասմիկի տառապալից օրերին, որոնք ըստ էության չեն էլ ավարտվել։ 11-ամյա այս համեստ աղջնակը մեծ ոգևորությամբ է ցույց տալիս իր պատվոգրերը, մեդալները։ Նրա երազանքները սակայն այսօր կիսատ են մնացել։ Գնացել եմ Պարի, հետո չեմ կարողացել փողը տանք, դուրս եմ գնալ։ Ես էլ եմ որ միշտ գնամ, տատիկս տվել է, բայց փող չեմ ունեցել, անել նորից։ Ոչ մի կախում չեմ ունեցել, որ զինվորական եմ եղել, իմ աշխատավարձով այդքան է, որ ինչ-որ բանով օգնի պետությունը, հա լավ կլինի, բայց դե ոչ մի բանով չեն օգնի։ Այդ մեզ հայրենիքի համար ինչ-որ մի գործողություն արել ես, ասենք պատերազմի մասնակցել եմ, ցանկալի կլներ, որ աջակցություն ելներ ինչ-որ։ Հարևաններն էլ պատմում են, Գորը համեստ լուր մարդ է, երբեք օգնություն չի խնդրել։ Լուր գնացել է պատերազմ, լուր վերադարձել ու այսօր էլ անձայն պայքարում է իր ընտանիքի ապրուստի համար։ Համեստ խելոք իրանց համար տեսնում եք ոնց են ապրում։ Աշխատում են հնարավորության դեպքում մեկ-մեկ գործել են կարում է ֆիզիկականը ներում աշխատում է, չէ էլ կարում։ Հույսներս Աստծո վրա է, որ մի դուռ կբացի ու լավ կլինի մեր համար։ Ես էլ Գորն էլ տանջված են, կյանքում լավ օրեր չենք տեսել, գոնե հիմա լավ լինի։
Տան մի անկյունում բորբոսնած պահարանում կախված է գորի զինվորական համազգեստը։ Հիմա հացի խնդիր է լուծում ու նաև մտորում, գուցե մի օր էլի պետք կգա։ Իսկ ինքը պատրաստ է, երբ հայրենիքը կանչի։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Եթե ձեր ինքնազգացողությունը վատանա մի տարածքում, որտեղ մարդիկ չկան, նրանք այդպես էլ բուժ հաստատություն չմտան։ Հաշվի առնելով, որ դրսի մարդը Ալկոհոլի օգտագործումը կարող է հակացություն լինել բուժօգնության համար։ Ավելի պասիվ լինեն հիվանդների հոսպիտալացման հարցում։ Մի քանի անգամ մերժել են տարբեր բուժհաստատություններ ընդունել։ Չեն կարող ընդունել դիդակի վրա։ Անձրևի տակ կանգնած են Արմենիա բժշկական կենտրոնի բակում։ Ո՞ր մնաց ձեր Հիպոկրատի տված երդմանը։ Ստիպված է եղել 6 ժամ հիվանդանոցի ընդունարանում սպասել։ Փող են ուզում։ Բուժկենտրոնից Սուրանկյանը փոխանցեցին, թե համագործակցում են նախարարության հետ։ Շատ տարօրինակ էր առողջապահության նախարարության արագ արձագանքը։ Նախարարի մամուլի խոսնակն ուղիղ ձևակերպեց, հերքում են տարածված տեղեկությունը։ Հոսպիտալացման համար պետք է լինի հստակ բժշկական ցուցում։ Մինչև տեղումների գալը կրակոցներ ենք արփակում։ Մեկը դրանից հավանաբար գոհ է, մյուսը դժգոհ։ Տակտակային հեսաստե դրածել, բայց վնաս մեզ էլ վնաս տալիս։ Հայ պետհիդրոմետի հաշվեկշռում գտնվող կայանները փակվելու են։ Էֆեկտիվությունը բավականին ընկնում է։ Որոշվել էր այս կայաններից ճակերտավոր պատ ստեղծել Թուրքիայի հետ սահմանին։ Որ ինչքան հնարավոր է կարողանան այդ դիձը պահել։ Հարց է առաջանում, ինչու է միևնույն կայանն այստեղ աշխատում, իսկ նախորդ համայնքում ոչ։ Չի կատարվում ժամանակին գազա լիցքավորում։ Ամիսներ առաջ ուշագրավ պատասխան է տվել։ Դա օգտագործելու համար նախ պետք է դու ունենաս համաձայնագրեր քո բոլոր հարևան երկրների հետ։ Կառավարությունը փակում է իր հաշվեկշռում եղած ոչ հայաստանյան արտադրության հարյուրավոր հակակարկտային կայանները։ Օբյեկտը, որը արձակվել է մեզ մոտ, չի կարող հասնել իրենց կամ ինչ-որ վնաս տալ։ Անցնող շաբաթ հանրությունը ցնցվեց Արմենիա բժշկական կենտրոնում տեղի ունեցած միջադեպից։ Եթե հիշում եք շտապօգնության հերթապահ բրիգադները Մալացիա, Սեբաստիա եւ Աչափնյակ վարչական շրջաններից տոքսիկ թունավորմամբ անգիտակից վիճակում երկու բուժարու էին տեղափոխել հիշյալ կենտրոն, որտեղ սակայն նրանց հրաժարվել էին ընդունել։ Պատկերացրիք չէ, բուժկենտրոնը փաստացի լվացել էր ձեռքերը, անգամ հերթապահ բժիշկը չէր բարեհաճել մոտենալ, իսկ այդ ընթացքում հիվանդանոցի բակում շտապօգնության բժիշկները մեքենայի մեջ բուժօգնություն էին ցուցաբերում։ Շտապօգնության շիվարած բժիշկները ասում էին, թե տոքսիկոլոգիայի կենտրոնը միայն Արմենիա բժշկական կենտրոնում է, հետևաբար այլտեղ չեն կարող տանել։ Ուստի հարցը, եթե հիվանդը մահանա, ով է դրա համար պատասխանատվություն կրելու, ամբողջությամբ ռետորական է։ Իսկ Արմենիայից հնչած պատճառաբանությունը, թե հիվանդներից մեկը օտարերկրացի է, մյուսը հարբած, առնվազն տարակուսելի է։ Հիպոկրատի երդվյալները երևի տեղյակ չէին, որ օտարերկրացին էլ է մարդ, իսկ ալկոհոլային թունավորումից տարեկան հազարավոր մարդիկ են մահանում։ Հիմա կատարվածի պատճառների մասին։ Շրջանառվող լուրերի համաձայն առողջապահության նախարարությունը թերֆինանսավորել է բժշկական կենտրոնին ավելի քան 100 միլիոն դրամի չափով եւ բանավոր հրահանգել սահմանափակել հիվանդների ընդունումը։ Անկախ տեղեկության իսկությունից նախարարությունը պարտավոր է պարզաբանել, ինչ հիմքով է մասնագիտացված բաժանմունք ունեցող հիվանդանոցը մերժել բուժառուներին եւ ով է կրելու պատասխանատվություն, եթե ապացուցվի, որ բուժօգնությունը դիտավորյալ սահմանափակվել է։ Եվ առասարակ, շտապօգնության բերած հիվանդի ընդունումը մերժելու փաստը ինքնին լուրջ ահազանգ է համակարգի կառավարման, պատասխանատվության եւ մարդու կյանքի նկատմամբ վերաբերմունքի մասին։ Պետք է հստակ արձանագրել, որ երբ շտապօգնությունը հիվանդին հասցնում է բուժհաստատություն, բուժօգնության շարունակականությունը այլևս ընտրության հարց չէ, այլ պարտադիր պահանջ, իսկ մերժումը պետք է ստանա իրավական խիստ գնահատական։ Ներկայացնում եմ Էդուարդ Պողոսյանի Հիպոկրատի երդումը, թե նախարարի հրահանգը։ Տեսանյութը։ Եթե ձեր ինքնազգացողությունը վատանա մի տարածքում, որտեղ մարդիկ չկան, այո, հնարավոր չի լինի ակնկալել օգնություն։ Իսկ կարող եք պատկերացնել մի իրավիճակ, երբ բուժառուին շտապօգնությամբ տեղափոխեն բժշկական կենտրոն եւ այնտեղ հրաժարվեն մարդուն
բժշկական օգնություն ցուցաբերել։ Շաբաթասկզբին տարածվեց տեղեկությունը կադրերում Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ բրիգադների մեքենաներն են։ Անձրևի տակ կանգնած են Արմենիա բժշկական կենտրոնի բակում։ Երկու քաղաքացու, մեկին Մալաթիա Սեբաստիա, մյուսին Աջափնյակ վարչական շրջաններից անգիտակից վիճակում էին այստեղ տեղափոխել, բայց նրանք այդպես էլ բուժ հաստատություն չմտան, չէին ընդունել։ Ինչու տեղում հարցի հստակ պատասխանը չկար։ Ինչ են ասում, որ չեն ընդունում։ Ողջույն։ Աշտի Արմենը որ դրսի մարդա, չգիտեմ։ Բայց ի՞նչ տարբերություն մարդա, չէ։ Բավոր մնաց ձեր Հիպոկրատի տված երդմանը։ Հիվանդանոց տեղափոխված քաղաքացիներից մեկն օտարազգեր շտապօգնության բժիշկն այս հանգամանքն առաջ բերեց։ Ըստ նրա վարկածի հավանաբար սրա հետ կապված խնդիր կար։ Անգիտակից մյուս մարդուն, ով ամենայն հավանականությամբ արդեն մեր պետության քաղաքացի էր, նույնականացնելու համար բարեկները հասան օգնության։ Հիմա եթե չընդունեն, շատ ներողություն, ինչ պիտի անեք։ Պետք է փորձենք ադմինիստրատիվ կերպով հարցը լուծվի։ Երեկել եկելի մարդ բերել, էլի նույն վիճակն է եղել։ Իսկ կարող է ուրիշ հիվանդանոց տանեն։ Ուրիշ հիվանդանոց նախ ռեանիմացիոն բաժանմունքները փակ են։ Տեղ չլինելու պատճառով։ Վարչակալային ֆոնդը սահմանափակ է։ Հացեք ալկոհոլային հարբածություն օգտագործած է մենակ տոքսիկոլոգիայի կենտրոնը Արմենիայում։ Քաղաքացիները ալկոհոլային խմիչքի ազդեցության տակ են եղել։ Հաջորդ առավոտ իսկ առողջապահության նախարարի մամուլի խոսնակը հերքում տարածեց, ընդգծելով հենց այս հանգամանքը։ Ըստ նրա հայտարարության Արմենիա բժշկական կենտրոնի բուժանձնակազմին ծանոթ են եղել տղամարդիկ եւ մեկ անգամ չէ, որ ալկոհոլային ինտոքսիկացիայից դուրս գալու համար այստեղ բուժօգնություն են ստացել։ Մարիամ Ծատարյանի խոսքով երբևէ հաշվի չի առնվել ոչ նրանց ազգային պատկանելությունը, ոչ վճարունակ լինել չլինելը։ Տղամարդիկ բուժօգնության կարիք չեն ունեցել, հետևապես բժիշկների արձանագրմամբ սուր թունավորումների եւ վերակենդանացման բաժանմունք կամ որևէ այլ բաժանմունք հոսպիտալացնելու ցուցում չի եղել։ Արմենիա բժշկական կենտրոնի բժիշկները, այդ թվում վերակենդանացման բաժանմունքի վարիչը, մոտեցել են շտապօգնության մեքենային ու տեղում զննելով տղամարդկանց պարզել, նրանք ընդհանրապես ալկոհոլի ազդեցության տակ են եղել։ Ինտոքսիկացիոն վիճակ չի եղել։ Հայտնի տեսանյութի նկարահանումից րոպեներ անց տվյալ անձինք սթափվել են եւ իրենց ոտքով հեռացել։ Ինձ համար շատ տարօրինակ էր առողջապահության նախարարության արագ արձագանքը եւ արագ հերքումը, որովհետեւ սա Արմենիա բժշկական կենտրոնը ինքը մասնավոր բժշկական կենտրոնն է, նախարարության ենթակայության տակ չէ։ Առնվազն պետք է նախարարությունը հայտարարեր, որ խնդրի հետ կապված պետք է արվի փորձագիտական, մասնագիտական վերլուծություն։ Ըստ փորձագետի բուժկենտրոնի բժիշկներն իրավունք չունեին մոտենալ շտապօգնությանը եւ մեքենայում զննել անգիտակից վիճակում գտնվող քաղաքացիներին, ինչպես տեղեկացրել էին առողջապահության նախարարությունից։ Անուշ Պողոսյանի գնահատմամբ սա արդեն իսկ ընդհանցակարգային խախտում է։ Իրավապաշտպանն ասում է, եթե պատասխանատուները հայտարարում են, որ բուժօգնության կարիք չի եղել, այստեղ մեկ այլ հարց է առաջ գալիս։ Իսկ ինչու էին երկու շտապօգնության բրիգադներ հոսպիտալացման կարիք չունեցող քաղաքացիներին տեղափոխել բժշկական կենտրոն, չէ՞ որ դրանք էլ պետական ռեսուրս են։ Իրականում ցանկացած քաղաքացի, եթե շտապօգնության գծային թիմը, բժիշկները որոշում են, որ պետք է հոսպիտալացվի, ապա հիվանդանոցներում կա ընդունարան հասկացությունը։ Նրանք պետք է հոսպիտալացնեն, ընդունարանում ախտորոշեն եւ այնուհետեւ որոշեն հետագա հիվանդի ընթացքը։ Իդեպ կապ հաստատեցինք նաեւ Արմենիա բժշկական կենտրոն, նրանց եւս արտահայտվելու հնարավորություն ընձեռելով։ Սակայն բուժկենտրոնից Սուրյանկյանը փոխանցեցին, թե համագործակցում են նախարարության հետ, տեղեկություններն իրենք են հաղորդել գերատեսչությանը, հավելյալ ոչինչ չեն կարող ասել։ Իսկ ալկոհոլի օգտագործումը կարող է հակացուցում լինել բուժօգնության համար անգիտակից մարդուն բուժկենտրոն ընդունելու։ Առողջապահական փորձագետը շեշտում է, ոչ, նա տեղեկություններ ունի, որ իրականում այս խնդրի հետևում մեկ այլ համակարգային պատճառ կա թաքնված։ Նույն օրը աշխատաժողովի ժամանակ, ըստ իմ ինֆորմացիայի, եղել է նման ուրեմն հորդոր բժիշկներին, որ ավելի пассив լինեն հիվանդների հոսպիտալացման հարցում, որովհետև առողջապահության նախարարության կողմից եղել է 100 եւ ավել միլիոն, եթե չեմ սխալվում 120 միլիոնի կարգի թեր ֆինանսավորում։ Խնդրել եմ առողջապահության նախարարությանը հերքել կամ հաստատել, ոչ հերքել են, ոչ հաստատել են։ Հարցը նաև մենք ուղեցինք առողջապահական գերատեսչությանը։ Նախարարի մամուլի խոսնակն ուղիղ ձևակերպեց, հերքում են տարածված տեղեկությունը։
Ինչ վերաբերում է բուժօգնության կազմակերպման ընթացակարգին, ուզում եմ նշել, որ հոսպիտալացման համար պետք է լինի հստակ բժշկական ցուցում, մանավանդ երբ խոսքը գնում է այս դեպքում տոքսիկոլոգիայի եւ վերակենդանացման բաժանմունք հոսպիտալացման գործընթացին, որը գերծանրաբեռնված է, այս քաղաքացիներին բժշկական կենտրոնը բազմիցս տրամադրել է բուժօգնություն եւ կոնկրետ այս պարագայում բժշկական կենտրոնը չէր կարող ծառայել որպես թափարան։ Մենք նմանատիպ դեպքեր ունենք բազմաթիվ դեպքեր, որը որ խոսում էր, որ Հայաստանի Հանրապետությունում ամենուր խախտվում է բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքը։ Տիկին Գոհարն է, առաջին կարգի հաշմանդամություն ունի։ Հենց այս ռեպորտաժը պատրաստելու ընթացքում նրա ազգականներից խմբագրություն ահազանգ ստացանք։ 61-ամյա կնոջը մի քանի անգամ մերժել են տարբեր բուժհաստատություններ ընդունել, եւ Երևանյան, եւ մարզային։ Անցած սեպտեմբերին տանն ընկել ուսներ կոտրել։ Շտապ օգնությունով հասցրել էին Աբովյանի բժշկական կենտրոն։ Պատմում է, ստիպված է եղել 6 ժամ հիվանդանոցի ընդունարանում սպասել։ Անցած տոնական օրերին էլ ինքնազգացողությունն է վատացել։ Հարազատների փոխանցմամբ անգիտակից վիճակում շտապ օգնությունը դարձյալ նույն բուժկենտրոն է տեղափոխել տիկին Գոհարին։ Այնտեղից ուղղորդել են Երևան Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, սակայն այստեղ էլ ջերմ ընդունելության առնվազն չեն արժանացել։ Բաժանող չեն ասում։ Ակյասի որ կիրակի օրա չեն ընդունում։ Չեն կարող ընդունենք կիրակի օրա, չգիտեմ պատրաստաշեն, ինչ-որ բազմաթիվ պատճառներ։ Մարդկանց չեն վերաբերում այս, ոնց որ պետք է։ Դեղից նորից տեղափոխել են մասիվ հիվանդանոց։ Դեղից։ Մասիվ է նույնն եղավ, փող էին ուզում։ Գումար պետք է դրվել, ես էլ առաջի կարգի հաշմանդամ եմ։ Գիտեմ, որ իրավունք չունեն էլի, փող պահանջելու։ Ինչևէ դրանք իրար գործողություն շարեցին, նորից վերեցին տուն։ Հունվարի 1-ից հիշենք մեր երկրում մեկնարկեց առողջության համընդհանուր ապահովագրության մեգածրագիրը։ Եթե ամսական 200,001 դրամից ավելի աշխատավարձ ստացող 18-ից 65 տարեկանները իրենց միջոցներով են համակարգից օգտվում, ապա մինչև 18 եւ 65-ից բարձր տարիք ունեցողների, ի թիվս սոցիալական այլ խմբերի, նաեւ հաշմանդամության կարգ ունեցողի բեռն իր ուսերին պետությունն է առել։ Ինչու հունվարի 1-ից, այսինքն պետական ապահովագրական ծրագրի մեկնարկի օրվանից հետո բուժկենտրոններում այդպես էլ չբացեցին օգնության դռները Տիկին Գոհարի առաջ։ Մեր ապահովագրված քաղաքացիներին չեն ընդունելու։ Ինչու? Որովհետև հիվանդանոցների համար այդ քաղաքացիներին սպասարկելը ինքը ֆինանսապես անգրավիչ է։ Եթե բուժառուն նրա հարազատը կամ շտապօգնության բրիգադը բախվում են անորոշության պատին, խնդիրը չի չափվում վիճակագրությամբ։ Առաջին դեպքն էր, միայն երկրորդը կամ էլ ընդամենը երրորդը։ Օրվա ընթացքում հազարավորներին օգնություն ցուցաբերելու կողքին եզակի օրինակներն են աչք ծակում։ Մասնագետների գնահատմամբ այո, որովհետև նույն եզակի օրինակները եւս մարդկային կյանքերի մասին են։ Այս օրինակ պատմությունները փորձագետների գնահատմամբ կրկին ցույց են տալիս։ Համակարգերի ճեղքերը երևում են հատկապես այն պահին, երբ մարդը ամենախոցելին է եւ երբ նույնիսկ ամենափոքր որոշումը կարող է ունենալ անհամեմատ մեծ, երբեմն անդառնալի հետևանքներ։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Վահրամ Ավոյան, Սուրանկյուն։ Այս տարի տեղումն առատ է։ Ու սա բողոք չէ, այլ եղանակային պայմանների դրական արձանագրում։ Չէ որ առաձյունը ջուր է դառնում ու դրական սպասումներ ձևավորում գյուղատնտեսական տարվա համար։ Եթե հաջողվի արդյունավետ ամբարել սարերից իջնող ջրերը, կարելի է հույս ունենալ, որ ոռոգման հարցը գոնե այս տարի քիչ թե շատ կլուծվի։ Թեպետ ոռոգումը գործի կեսն է։ Կարևոր է վառելիքը նորից չթանկանա, հիվանդություններ չտարածվեն, ցրտահարություններ չլինեն եւ կարկուտը չխփի։ Այս վերջին ամեն տարի լուրջ փորձություն է դառնում շատ համայնքների համար։ Խնդիր, որը ինտենսիվ այգիների դեպքում լուծվում է հակակարգտային ցանցերի միջոցով, բայց հին այգիների կամ մշակաբույսերի մարգերի պարագայում հույսը հակակարգտային կայաններն են։ Նախորդ տասնամյակում հակակարգտային շատ կայաններ տեղադրվեցին վարելահողերի եւ այգիների մոտակայքում, բայց մարդիկ շարունակում են դժգոհել, ասելով թե չնայած սարքը անընդմեջ մեջ կրակում է, բայց հարակից այգիները կարկուտից ավերվում են։ Բարձ չէ նաև թե ում հաշվեկշռում են դրան գտնվում եւ ով է պատասխանատու դրանց անխափան աշխատանքի համար։ Կան համայնքներ, որոնք ինքնուրույն են կառավարում այդ կայանները, մյուսների դեպքում այդ գործառույթը իրականացնում է շրջակա միջավայրի նախարարությունը։ Ֆերմերների շրջանում լուրեր են պատտվում, թե հնարավոր է նախարարությունը իր հաշվեկշռում գտնվող կայանները առաջիկայում փոխանցի տեղական ինքնակառավարման մարմիններին։ Անորոշ է մնում նաև հարցը՝ ի վերջո արժե՞ր այդ կայանների վրա գումար ծախսել, թե կարկուտի դեմ պայքարի համար այլ բան է պետք մտածել։ Ու այս խառնաշփոթ իրավիճակը ունի իր պատճառները։
Երբ ամիսներ առաջ էկոնոմիկայի նախարարը հայտարարեց, թե հակակարգտային կայանները գործարկելիս անհրաժեշտ է հարևան երկրների համաձայնությունը, շատերին պարզ դարձավ, որ դրանց գործունեությունը էապես կսահմանափակվի։ Երկե ոչ ոք չզարմացավ, հաշվի առնելով, թե ինչ վիճակում է գտնվում երկրի գյուղատնտեսությունը։ Նկատի ունեմ նախ եւ առաջ հանգամանքը, որ ցանկատարածությունները տարեստարի նվազում են, գյուղատնտեսական ապահովագրության համակարգը այդպես էլ չի կայանում։ Մի խոսքով, այն պահից սկսած, երբ երկրում գյուղատնտեսության նախարարությունը վերացավ, գյուղացին այլ բան ակնկալել չէր կարող։ Ակամա հիշեցի հին դեռ ասույթը. հողատավին գյուղացուն անձնեցին հողին։ Ներկայացնում եմ Արմեն Աթալյանի գյուղացին բախտիկ մահաճույքին տեսանյութը։ Քաղցրաշենում վերջին շրջանում քննարկվող թեմաներից մեկը նախորդ տարվա կարկուտից տուժած ֆերմերներին փոխանցված փոխհատուցումն է։ Մեկը դրանից հավանաբար գոհ է, մյուսը դժգոհ, բայց սրանով հարցը չի լուծվում։ Համայնքում կան հակակարկտային կայաններ, որոնք գյուղացիների խոսքով ակտիվ աշխատում են կարկուտի դեպքում, բայց էական օգուտ կարծես չեն տալիս։ Կարկուտակայան հեսաստե դրածա չէ, տունս հեն է, այն իմ տունն է, բայց վնաս, մեզ էլ վնաս տվեց։ Կարկուտականները բոլորն են աշխատել են, Նշի, որ որևիցե մեկը չի աշխատել, շատ հզոր ամպեր դրա համար չկարողացավ էլ երևի 100%-ով մշրեր։ Տեղ կա կրակում, տեղ կա ուշացումով է կրակում, տեղ կա ժամանակին է կրակում։ Հայաստանում ջերմային իմպուլսով կարկտաբեր ամպերը ցրող 900 կայան կա։ Դրանց մեծ մասը պատկանում են կամ մասնավոր ընկերություններին, կամ համայնքներին։ Քաղցրաշենի հակառակ օրինակը Արագյուղն է։ Համայնքապետն է պատմում կարկուտի դեմ պայքարի իրենց փորձի մասին։ Երբ զգում ենք շատ ուժեղ անպամատություն, հավանական է կարկուտ կարող է գա, մենք մինչև պեղումների գալը կրակոցներ ենք արձակում, քանակներ որոշում ենք ըստ խտությունից ամպերի։ Օնլայնը մենք ունենք հեռախոսը համար, որը տեղադրված է SIM կարտ, դրված է այս կարկուտակայանի մեջ, SMS-ներ է ուղարկում քանակով, քանի հատ զարկ ունենա, ինքը ստում է կրակել, ստարտ է տալիս։ Շատ էֆեկտիվ է արդյունքը, վերջի 4 տարում Արագյուղում կարկուտի եկել։ Հարց է առաջանում, ինչու է միևնույն կայանն այստեղ աշխատում, իսկ նախորդ համայնքում ոչ։ Համարները ունի նաև հիդրոմետր, բայց մենք կրակում ենք առանց իրացած խորհրդակցություն։ Դե մենք գյուղում ենք ավելի լավ ենք տիրապետում, քան իրականական։ Նպաստում է կոնդենսացիոն process-ներին, որպեսզի ջրի տեսքով կամ փշրած ձյան տեսքով խոշորանան հատիկները ջրի տեսքով ծանրության ուժի ազդեցության տակ իջնեն ներքև։ Երբ որ դու ուշացնում ես, այսինքն արդեն ձևավորված կարկուտի վրա սկսում ես ներգործություն, էֆեկտիվությունը բավականին ընկնում է։ Արմանն այն ընկերության հիմնադիրն է, որը ստեղծել եւ տեղադրել է Հայաստանի հակակարկտային կայանների մեծ մասը։ Վստահ է, որ սելտացա վերաբերմունքի դեպքում դրանք ունակ են ծառայելու իրենց նպատակին։ Չի կատարվում ժամանակին գազա լիցքավորում։ Չի փոխվում մարտկոցը, որը ասենք 3-4 տարին մեկ, ինչպես մեքենայի վրա է, պետքա փոխվի, որ աշխատի։ Ճիշտ է։ Այսինքն նմանատիպ դեպքերը մեկ։ Երկրորդը բավականին կարևոր է, այո, սրտացավ վերաբերմունքը, բացի ճիշտ ժամանակին գործի դնելը հակակարկտային կայանը, քանի որ ինքը կանխարգելի չէ։ Հակակարկտայինների մի մասն, ինչպես պարզեցինք, կառավարվում են համայնքների ներկայացուցիչների կողմից, իսկ որոշ դեպքերում, ինչպես բացատրեցին ֆերմերները, հայպետհիդրոմետի։ Վերջերս սակայն տարածվել է տեղեկություն, որ հայպետհիդրոմետի հաշվեկշռում գտնվող կայանները փակվելու են։ Դրանք որոշ տվյալներով 234-ն են եւ արգենտինական են, վաղուց արտադրության։ Ընտրվեց ամենակարճ ճանապարհը 234-ի մասով բան անել, դուրս գրել, այսպես ասենք, փաստացի բացատրությունն է, որ իրանք դուրս են գրվել նաև այդ պատճառներով, որ ֆիզիկապես մաշված են, պայստամաս չկա, չի լինում սպասարկել, օգտագործել եւ այլն։ Այդուհանդերձ, եթե նույնիսկ համարենք, որ կառավարումն ու սպասարկումն իրականացվում է հավուր պատշաճի, արդյոք այս կայանները կարող են լիարժեք պաշտպանել բերքը կարկուտից եւ ինչ խտությամբ դրանք պետք է տեղադրվեն։ Աշոտ Հարությունյանը բացատրում է, որ ժամանակին որոշվել էր այս կայաններից ճակերտավոր պատ ստեղծել Թուրքիայի հետ սահմանին, հենց որտեղից էլ հիմնականում գալիս են կարկտաբեր ամպերը։ Արարատի մարզում կարելի ասել մի գծով շարվեց, այն որը որ խորքերը կարելի ցակուցրիվ դա մի կողմ։ Երբ որ շտի նման դրվեց, նույնը ես առաջարկում եմ նաև Արմավիրում դեպի Շիրակ անել, որ ինչքան հնարավոր է կարողանան այդ գիծը
պահեին։ Նախ կա համակարգերի կառավարման խնդիր, նշում են մասնագետները։ Ամպերի շարժը գրանցելու համար Հայաստանում ընդամենը 2 ռադար կա, որոնք բնականաբար ծածկում են Հայաստանի մի մասը միայն։ Բացի այդ, կան ամպեր, որոնց դեմ ջերմային իմպուլսով համակարգերը արդյունավետ չեն։ Ժամանակին դրանց համար Ռուսաստանից հրթիռներ էին բերել։ Շատ կոմպակտ հարմար տեխնիկա էր, սպասարկման տեսանկյունից է, հրթիռը ներգործում է ամպի վրա, պրոցես է տեղ ունենում եւ կարկտաբեր ամպը դառնում է արդեն անձրևաբեր, այսինքն ոչ թե տանում է այս կողմ այն կողմ, ցակուցրի բան, այլ ընդհակառակը տեղումնաբեր։ 2017-ին փորձարկումները ցույց էին տվել համակարգի արդյունավետությունը ծանր կարկտաբեր ամպերի դեմ պայքարում եւ որոշվել էր դրանք տեղադրել հանրապետության տարբեր մարզերում։ Ծրագրի սկզբնական փուլում անհրաժեշտ էր ծախսել $5 միլիոն։ Առաջի փուլով 65,000 հեկտար ընդհանուր տարածք պետքա փակվում էր։ Առաջի հենց փուլով, պիլոտով, ոչ թե այգի, դաշտ, բանջարանում, այլ նաև տնամերձեր։ Ծրագիրը սակայն 2018-ից հետո մնում է թղթի վրա, դարակներում փակված։ Էկոնոմիկայի նախարարն այս համակարգերին առնչվող հարցին ամիսներ առաջ ուշագրավ պատասխան է տվել։ Աշխարհակահաղական որոշակի առանձնահատկություններ ելնելով, այս պահին դա կիրառելը անհնար է, որովհետև դրանք հրթիռներ են, որոնք որ իրենց տեսքով ու որևէ առանձնահատկությամբ բացի մարտագլխիկը եթե նայենք, ոչ մի բանով չեն տարբերվում մնացած մեծ հրթիռներից եւ դա օգտագործելու համար նախ պետքա դու ունենաս համաձայնագրեր քո բոլոր հարևան երկրների հետ։ Ռադարային համակարգով հակակարկտային հրթիռ ֆիքսել տեսականորեն թուրքերն ու ադրբեջանցիները կարող են, բայց մասնագետը միանգամից հասկանալ է, որ օբյեկտը, որը արձակվել է մեզ մոտից, չի կարող հասնել իրենց կամ ինչ-որ վնաս տալ։ Հրթիռը փոքր է։ Հակառակ դեպքում ստացվում է, որ Հայաստանում ցանկացած վարժանք, մարզում, բանակում, զենքի փորձարկում անելուց առաջ մենոնք պետք է մեր ոչ բարով հարևանների թույլտվությունը ստանան։ Մյուս կողմից երևի արդեն այդպես էլ կա։ Մեծ հաշվով կարկուտի դեմ պայքարի կառավարության քաղաքականությունը սահմանափակվում է հակակարկտային ցանցերի գնման սուբսիդավորումով։ Ցանցապատ այգու կողքը մի հատ դնում են զենիթ հակակարկտային կայան, որովհետև պարզել են մասնագետները եւ իրենք սեփականատերերը, որ հենց ծառերի փոշոտման ակտիվ սեզոնը համընկնելով կարկտավտանգ վտանգավոր սեզոնի հետ, երբ որ փակում են ցանցերով, փոշոտման լուրջ խնդիր են ունենում, այսինքն թռչունը մեղուն չի աշխատում։ 25 թվականին, 24 թվականին կարկտից տուժած տարածքները 50% եւ բարձր կազմում են շուրջ 11,000-ից ավել։ Դա կազմում է իրենց իսկ տված թվերով հաշվարկած 80 միլիարդից 100 միլիարդ դրամ։ Մեկ տարվան է։ Ինչ է ստացվում։ Կառավարությունը փակում է իր հաշվեկշռում եղած ոչ հայաստանյան արտադրության հարյուրավոր հակակարկտային կայանները, տեղական արտադրության կայանները հաճախ սխալ են շահագործում, ինչը էականորեն նվազեցնում է դրանց արդյունավետությունը։ Չկա հակակարկտայինների աշխատանքի համակարգում։ Բացի այդ, մեծ եւ հզոր ամպերի դեմ ավելի արդյունավետ հրթիռային համակարգերի ներկրումը դադարեցված է ադրբեջանցիների համաձայնությունը չունենալու պատճառով։ Որպես արդյունք, Հայաստանի գյուղատնտեսությունն ամեն տարի միլիարդների կորուստ է կրում։ Բնության տարերքի պատճառով։ Արմեն Նաթալյան, Զորաբ Կարամյան, Սուրանգյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Մեքենաներից մեկի վարորդը փորձել է փախցնել հսկայական փոսը ու դուրս է եկել հանդիպակաց։ Նա այս մարդը խրամատը շրջանցում է, Ես ավելի սարսափելի պատկեր էի ակնկալում, չէ որ խոսքը ռուսական արտադրության լադայի մասին է։ 11 մարտական հաշվարկ, ինչը նշանակում է հրդեհի վտանգավորության ամենաբարձր աստիճան։ Դժվարացավ պատասխանել։ Միայն նշեց, թե գլխկոնձի տված մեքենայի միջից դուրս բերեցին 2 հոգու։ Ինձ ռեմենն ապրիկել է։ Մարդը չի ուզեցել ավել ժամանակ ծախսի, աստիճաններ բարձրանա, բայց չէ որ այդ ալարկոտությունը նրան կյանք արժեցավ։ Երբ նման էքստրեմալ միջոցառումներ են կազմակերպում, դժբախտ նման դեպքերում պատասխանատվությունը կազմակերպիչներն են կրում։ Մայրաքաղաքում եւ մարզերում ձմեռային առատ տեղումները ի հայտ բերեցին խիստ մերժելի իրողություն։ Ասֆալտապատման որակը, որի մասին տարիներ շարունակ ձողներ են հյուսում, իրականում կատաստրոֆիկ ցածր է։ Վարորդները կհաստատեն, որ ձյան ու անձրևների հետևանքով գոյացած մարդաբոյ փոսերը փողոցներում այնքան շատ են,
որ ստիպված են երթևեկել խիստ սահմանափակ արագությամբ, որպեսզի մեքենան չվերածեն մետաղե ջարդոնի։ Թեև մեր խմբագրությունը փոսերի պատճառով մեքենաները ջարդելու բողոքով արդեն տասնյակ զանգեր է ստացել վարորդներից։ Մայն ինչ տեղի ունեցավ Էրեբունի համայնքապետարանի շենքի արևանությամբ, ասվածի ապացույցն է։ Խուսափելով հսկայական փոսից վարորդը դուրս է եկել հանդիպակաց գոտի ու ճակատային բախվել մեկ այլ մեքենայի։ Երբ կադրերում դիտեք այդ փոսի ծավալը, կսարսափեք։ Նաև կզարմանաք, որ այն արդեն ամիսների պատմություն ունի։ Ուստի հարցը, թե ինչով է զբաղված Էրեբունու համայնքապետը, ավելորդ չէ։ Չգիտեմ, գուցե վարչական շրջանի ղեկավարը բարեխիղճ աշխատող է, բայց այն փաստ է, որ իր աշխատասենյակից ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա գտնվող հսկա փոսը ամիսներով չի վերացվում, միջիկ է դարձնում նրա, այսպես ասեմ, բոլոր բարի նախաձեռնությունները։ Պարոն համայնքապետ, եթե անգամ այդ հատվածի նորոգումը ձեր իրավասություններից դուրս է, կարող եք չէ վարորդների համար ստեղծված այս վտանգավոր խոչընդոտի մասին գոնե տեղյակ պահել քաղաքապետարանի չինովնիկներին։ Իսկ թե ինչպես են նման որակի ասֆալտապատում իրականացնող կազմակերպությունների ղեկավարները հանգիստ խղճով քնում, սա արդեն այլ հարց է։ Տեսանյութում նաև երկու ավտովթար ենք ներկայացնելու, որոնց հետևանքով 9 մարդ, այդ թվում 5 երեխա ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հերթական անգամ համոզվում ես, որ անվտանգության կանոնների խախտումը շատ վարորդների համար սովորական երևույթ է։ Վարորդները, ովքեր սեփական ընտանիքի անդամների ու պարկով կարտոֆիլի միջև որևէ տարբերություն չեն տեսնում։ Ընդ որում, երբ նրանց փորձում ես բացատրել, որ հատկապես երեխաներին տեղափոխելիս պետք է կրկնապատկել զգոնությունը, նեղանում են։ Թե բա մեզանից շատ մեր երեխեքի մասին մի մտածեք։ Տեսնում ենք, թե ինչպես եք մտածում ու հարստացնում առանց այն էլ դաժան վիճակագրությունը։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը, դժբախտ պատառներն ու ավտովթարները Գագիկ Շամչյանի ձյանպես հալվող ասֆալտը տեսանյութում։ Ժողովուրդ ջան, ճանշիների հետևից ընկել ենք ու աշխատող ենք արել մի ոչ պակաս կարևոր հանգամանք։ Հանրապետության գրեթե բոլոր մարզերում էլ առատ տեղումների հետևանքով մարդաբոյ փոսեր են գոյացել։ Իսկ դա նշանակում է, որ այն կազմակերպությունները, որոնք ասֆալտապատելու տենդերներ են շահել, նույնպես չեն կատարել իրենց պարտականությունները։ Պարզ է, չէ, որ եթե որակյալ ասֆալտ փռեն, ճանապարհները այսօրը չէին ընկնի։ Արդյոք կարող ենք ասել, որ այդ կազմակերպությունների ղեկավարները սրբություն չունեն։ Ամենայն հավանականությամբ, այո, հակառակ պարագայում ամեն ինչ կանեին, որպեսզի այդքան հայոյանք չլսեին իրենց հասցեին։ Խնդրեմ, Էրեբունու թաղապետարանի հարևանությամբ ենք, Ժակ Կուստոյի փողոցում։ Գիտեք, չէ, ով է եղել Ժակ Կուստոն։ Օվկիանոսների ամենաուժեղ հետազոտողներից ու աչքիս այս ճանապարհը սարքողները ուզում են բոլոր պայմանները ստեղծեն, որպեսզի փողոցի վիճակը համապատասխանի անվանը։ Այսինքն, անորակ ասֆալտ են փռել, որպեսզի անձրևի ու ձյան դեպքում արագ քայքայվի, մարդաբոյ փոսեր գոյանան, ջրով լցվեն ու վարորդները ստիպված սկսեն ուսումնասիրել, թե ինչ կա ջրի տակ։ Չգիտեմ ինչ կա, ավելի ստույգ, թե ինչ խորությամբ են փոսերը, բայց որ BMW-ի ու Chevrolet-ի վարորդները դրանց պատճառով կրկոտ գրկախառնվեցին, փաստ է։ Այս փոսն է, 2-3 ամիսա կա։ Ինձ թվում է կադրերից արդեն հասկացաք, որ մեքենաներից մեկի վարորդը փորձել է փախցնել հսկայական փոսը ու դուրս է եկել հանդիպակաց, բախվել մյուս մեքենային։ Այս փոսերը հատկապես վտանգավոր են օրվա մութ ժամին, երբ ցերեկը չեն երևում, ելուր մնաց գիշերը մեկի կողմերը, երբ հավանականությունը, որ դրանք կնկատեն հոգնած կամ հարբած վարորդները մոտ է 0-ին, վարորդները հարբած չէին, բայց հոգնած հաստատ կլինեն, ու ոչ միայն նրանք։ Պարզվում է, որ վթարի հետևանքով Երևանի տարբեր հիվանդանոցներ մարմնական վնասվածքներով տեղափոխվել է 5 հոգի։ Տիպաստրի շրջանցի, ըհը, լավ, ես չեմ հասկանում, նեուժելի Էրեբունու թաղապետը այս հսկայական փոսը չի նկատում, հենց իր շենքի կողքն է, ավելի ստույգ, Էրեբունու թաղապետարանը գտնվում է այս փոսից մոտ 100 մետր հեռավորության վրա։ Ոմանք կասեն, թե փոսը վերացնել թաղապետարանի ֆունկցիան չէ,
Կարող է, բայց այդ համայնքի թիվ 1 պատասխանատուն է, չի կարողանում քաղաքապետարանին տեղեկացնել, թե ինչն ինչոց է։ Սա նրա աշխատանքի լավագույն ցուցիչն է։ Կարա ժամերով պերճախոսություն անի, գուցե նաև որոշ աշխատանքներ, բայց վտանգավոր էս փոսը նրա վիզիտնի կարտոչկան է։ Դրանով էլ ապրի, պարոն համայնքապետ։ Միայն թե հիշի, որ ձեզ հայողներին եւս 2-ը միացան, այս մեքենաների վարորդները։ Նա հեսա մարդը խրամատը շրջանցում է, հեսա տես։ Լոստենայ։ Վանաձորի Նարեկացի փողոցում ճիշտ է, տենց մարդաբոյ փոշ չկա, բայց դե Toyota-ի ու Lada-ի վարորդների համար դա ոչ մի բան էլ չէր նշանակում։ Նրանց համար ինչ տարբերություն, մարդաբոյ փոսա, թե մերկասառույց, միևնույն է, չինովնիկների ու պատասխանատու ընկերությունների պորտաբույծ պահվածքի պատճառով մեքենաներ են ջարդվել ու ջարդվում են։ Էլի օրվա մութ ժամն է, բայց ոչ թե գիշերվա միլիոնը, այլ ժամը 19, թե մեքենաներից որ մեկն է մերկասառույցի հետևանքով հայտնվել սահքի մեջ ու վարորդը չի կարողացել կառավարել մեքենան, թող համապատասխան կառույցները պարզեն, իսկ մենք կփաստենք հերթական տխուր վիճակագրության մասին։ Վթարի հետևանքով 4 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով հայտնվել էր հիվանդանոցում։ Նկատեցիք, չէ՞, տեսանյութի սկիզբն է, ընդամենը վթարի երկրորդ դեպքն ենք ներկայացնում, բայց արդեն խոսում ենք 9 վիրավորի մասին։ Ուզում եմ հասկանամ էլի, այս դաժան վիճակագրությանը վերջ լինելու է, թե ոչ։ Չնայած եթե անկեղծ կոնկրետ այս դեպքի մասով ես ավելի սարսափելի պատկեր էի ակնկալում, չէ որ խոսքը ռուսական արտադրության Lada-ի մասին է, որը հերիք չի պլաստմասայից է, նաև զուրկ է անվտանգության տարրական համակարգերից։ Հաղթացիները մեր ընդունող պարակներն են եկել հանում։ Հիմա խոսքս ուզում եմ ուղղել Վանաձորի քաղաքապետին, այ պարոն Փելեշյան, դու գոնե այդ պորտաբույծներին ասում ես, որ ձեր ապաշնոր գործնեության հետևանքով մարդիկ են տուժում։ Տուժելը որն է, ջարդված հասցվում են հիվանդանոցներ, դրանց սաղին պետք է ցծի հանել, ու եթե դուք չեք կարողանում դա կազմակերպել, ուրեմն ձեզանով է պետք զբաղվել։ Մի սենց պարզ ճշմարտություն կա, եթե ունես արտադրամաս, որում արտադրում ես հրդեհային տեսանկյունից վտանգավոր արտադրանք, ուրեմն պետք է արտադրամասը ապահովես հրդեհային անվտանգության բոլոր միջոցներով, ու ոչ միայն ապահովես, նաև աշխատողներիդ օրը մեջով լիգբեզ անցկացնես, որպեսզի նրանք էլ իրենց ձեռքին զգուշանան ու հետևեն կանոններին։ Սենց մտքերով է շտապում Մայրաքաղաքի Շերամի փողոցի թիվ 90 կոտորակ 6 հասցե, որտեղից օրը ցերեկով 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, թե շուտ հասեք, ուժգին հրդեհ։ Խեղճ շրջներ, թե ասա այդ մասնագիտությունն է, որ ընտրել եք, կատակ եմ անում։ Իրականում հոգաչափ շնորհակալ ենք ձեր կատարած անձնվեր աշխատանքի համար։ Այդ դուք եք, որ ձեր կյանքը վտանգում եք, ինչա թե որոշները հասկանալու հետ կապված խնդիր ունեն։ Չգիտեմ, թե ինչ եզրակացություն կտան իրավասուները հրդեհի պատճառների վերաբերյալ, բայց որ մարդկային գործոնը ուղղակի թե անուղղակի արկա է, փաստ է, այլապես կրակը սենց տարածում չեր ստանա։ Հիմա որ ասեմ, թե ընդհանուր առմամբ քանի մարտական հաշվարկ էր հասել, կզարմանաք։ 11 մարտական հաշվարկ, ինչը նշանակում է հրդեհի վտանգավորության ամենաբարձր աստիճան։ Ազարտի ընկած ես էլ հրշեջների հետևից բարձրացել էի թիթեղյա տանիքի վրա ու հետո հասկացա, թե ինչ վտանգներով է դալի, բայց զատո կարողացա անմահացնել հրշեջների հերթական կատաղի պայքարը կրակի չար լեզուների հետ։ Միակ ուրախալի փաստն այն էր, որ տուժածներ չկային։ Անձեռնոցիկի արտադրամասի պարոնայք տերեր,
Հուսամ արտադրամասը ապավագրել եք, չնայած չեմ կարծում, թե տենց հեշտությամբ ձեզ կփոխհատուցեն։ Երևան-Գյումրի ճանապարհը ինձ համար վաղուց արդեն դարձել է մշտական ուղի։ Երևի չկա մի շաբաթ, որ այս կողմերում չերևամ։ Երևի հասկացաք, որ ոչ լավ նպատակով, երբ հիշյալ ճանապարհատվածից ավելի ստույգ Կոշ գյուղի մուտքի մոտից ազանք ստացա, թե Շամշյան արագ հասի, ստեղ մի մեքենա նենց կլխկոնձիա տվել, որ ասելու չի, առաջինը ինչ հետաքրքրեց, թե արդյոք զոհ կա։ Դժվարացավ պատասխանել։ Միայն նշեց, թե կլխկոնձի տված մեքենայի միջից դուրս բերեցին 2 հոգու։ Գյուլի պես հասնելով դեպքի վայր, ահա այս պատկերը արձանագրեցի։ Վթարի հետևանքով 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել էին աշտարակ բժշկական կենտրոն։ Պատմեցին, որ նրանց առաջինը օգնության են հասել քաղաքացիներն ու Արագածոտնի մարզի շտաբօգնության բժիշկները, ովքեր վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Տեղեկացա նաև, որ վիրավորներից մեկը Գյումրիում հայտնի բլոգեր Արթուր Ադամյանն էր, որը կողաշրջված ավտոմեքենայի ուղևորն է եղել ու փրկվել են, որովհետև թե ինքը, թե վարորդը եղել են ամրակապված։ Դերմես ռեմենն է փրկել է։ Այդքան որ ասում են ամրագոտի կապեք, այ Ինչպես նկատեցիք, ճանապարհին մերկասառույց չկար, իսկ դա նշանակում է, որ կատարվածի հիմքում մարդկային գործոնն է։ Թեև մեքենաների դիրքն էլ էր հուշում, թե ինչ է իրականում կատարվել, սակայն նաև ներկաները պնդեցին, որ կողաշրջված Նիսանին իրականում այսօր նա գցել ամենագնաց Կիան, երբ բախվել է նրա հետնամասին։ Ինչպես հայտնի է, նման դեպքերում հիմնական մեղավոր է համարվում հետևից հարվածածը։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր է, թե ինչ հանգամանքներում է Կիայի վարորդը հարվածել Նիսանին։ Ով կասի, առավոտյան 6:50-ի սահմաններում մութ է, թե լույս է, չնայած ինչ եմ հարցնում, հենա կադրերից էլ երևում է, որ մութ է։ Հիմա կասեք, թե Շամշյան, հարցիդ նպատակը ո՞րն է, ասեմ ժողովուրդ ջան, պատկերացրեք, հետնյոտնը օրվա մութ ժամին փորձում է ճանապարհը կտրի չթույլատրված հատվածով։ Շատ կզարմանաք, եթե տեղեկանանք, որ փորձը փորձանք է դարձել։ Ես որ չէի զարմացել, երևի ավելի շատ զարմանալի կլիներ, որ հսկայական Արշակունյանց պողոտան կտրող հետնյոտնը ողջ մնար։ Դե հիմա ուշադրություն, պատկերացրեք, որ Արշակունյանց պողոտայում ողբերգական դեպքը տեղի է ունեցել վերգետնյա անցման մոտ, այսինքն հարցը, թե ինչու հետյոտնը չի փորձել այդ զռլամա պողոտան կտրի անվտանգ ճանապարհով ընդհանրապես ավելորդ չէ։ Թեև ունեմ նաև պատասխանը, մարդը չի ուզեցել ավել ժամանակ ծախսի, աստիճաններ բարձրանա, բայց չէ որ այդ ալարկոտությունը նրան կյանք արժեցավ։ 40-ամյա Վարդանը կին հետնյոտնին չի նկատել ու հաշվի առնելով հանգամանքը, որ դեպքը տեղի է ունեցել Արշակունյանց պողոտայում, վստահ եմ, որ քիչ արագություն չի ունեցել։ Հասկանալի է, որ մութ ժամով պայմանավորված վարորդն էլ պետքա զգոնությունը կրկնապատկած լիներ, սակայն հարգելի հետյոտներ, եթե դատարանը փորձի վրաերթի ամբողջական պատասխանատվությունը նրա վրա բարթել, Վարդանը կարդարանա, որ հետնյոտը սխալ տեղով է անցել, արտաքին լուսավորությունն էլ բացակայել է ու դատարանը չի կարող դա չընդունել։ Նենց որ քարերը փեշերից թափեք, մի ալարեք ու մի քանի մետր ավել քայլեք, տենց գոնե ողջ կմնաք։ 10 մետր չկա։ Վերգետնյա անցման մոտ է, հա, ժողովուրդ ջան, այդ անցումները ոչ են սարքե որպես։ Եվ վերջում արտառոց ու ողբերգական դեպքի մասին։ Հիմա կհարցնեք, թե ես ուր եմ գնում ու ինչի այդքան լիքը մարդ կա առաջին հայացքից ամայի տեղում։ Արարատի մարզի եսիմ ուր էինք հասել, որտեղ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիան ավտոմրցաշար էր կազմակերպել։ Նենց չի, որ գոնկաների սիրահար եմ։ Սիրահար լինեի հաստատ այս գործով չէի զբաղվի։ Ու եթե առաջնորդվում ենք բացառման սկզբունքով, նշանակում է վատ բանի համար եմ եկել հասել ստեղ։ Իրավացի եք, տեղի ունեցածը ողբերգություններ։ Դիակը փակ են ամբողջը։ Սոսող։
Այս Mitsubishi Makrishi մեքենայի ղեկին 30-ամյա Արմանն է եղել, երբ Ազատի ջրամբարի ճանապարհին կողաշրջվել է, վարորդը տեղում մահացել է, 30-ամյա երիտասարդ, որն այս կյանքում դեռ շատ անելիք ուներ, խնամքին ուներ 3 անչափահաս երեխաներ, ափսոս, բայց պետք է որոշ նրբություններ հասկանալ, ստեղ ընդեղ հարցնում էի, որ երբ նման էքստրեմալ միջոցառումներ են կազմակերպում, դժբախտ նման դեպքերում պատասխանատվությունը կազմակերպիչներն են կրում, բոլորը լղոս պատասխաններ էին տալիս, ինչից հասկացա, որ պարզաբանման կարոտ շատ կարևոր թեմա է։ Հետո շտապեցին ասել, որ մահացածը միջոցառման մասնակից չի եղել, որպես ապացույց ցույց են տալիս ցուցակներում նրա անունը չկա եւ որ եկել է որպես հանդիսատես։ Արտաշատի ոստիկանները տեղեկացրին, որ վթարի հետևանքով եւս մեկ հոգի, ով 2003 թվականից ծնված է, տեղափոխվել է հիվանդանոց։ Արդյոք մեքենայում է եղել, պարզել չհաջողվեց։ Հարգելի լրագրողներ, այդուհանդերձ կարող եք խորանալ ու պարզել, թե նման դեպքերում, եթե մասնակիցը դժբախտ պատարիզո է դառնում, ով է կրում պատասխանատվություն։ Տեսեսի անվադողերի հետքերն է, որ հա բարձացել է նայ։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը գնանք լույսի հետևից, դրանից պայծառը չկա։ Կհանդիպենք փետրվարի 15-ին ժամը 22-ին։ Աստված պահապան, հայազգին։